Աղջիկներ ջան, ողջույն, այս վիդեոյում ձեզ ցույց կտամ Faber-Lic Men շարքից մեր տրիմերները։ Տրիմերը նախատեսված է տղամարդկանց համար, նախատեսված է բակենբարդների ձևավորման համար, եթե մորուք ունեն, մորուքավոր տղամարդկանց համար շատ լավ կլինի, քանի որ շատ լավ կձևավորի մորուքը, ականջների և կթից անթակարի մազերի հեռացման համար է նախատեսված նաև։ Կոդը 11354, ասեմ, որ պահեստու մարկա է և կարող եք ձեր տղամարդկանց ուրախացնել այս գեղեցիկ նվերով, եթե նրանք սրա կարիք ունեն իհարկե։ Ուրեմն մացությությամ ընդհանուր տրիմերը, կալիս է այսպեսի գեղեցիկ պատեթավորման, այսպես սիրուն վերանիկով, ինչն է լավ երեխեք, որ ինքը լիցքավորվող է, հա, տեսեք, ինքն իրեն համապատասխան լար, որով լիցքավորում է հոսանքից, այսինքն էլեմենտներով չի ու թուլանալու կամ հաճախակի էլեմենտը փոխելու խնդիր չի առաջանա, հենց հիմա ինքը լիցքավորված է, միացնում է, միանում է, և իր հետ ունի նաև այսպիսի փոքրիկ խոզանակ, օգտագործելուց հետո այն մաքուր պահելու համար։ Այսքան երեխեք ջան, շնորհակալ եմ ուշադրության համար, լավ մնացեք, ստեսություն։